Պարոն Հովհաննիսյան, ըստ էության ձեր ես իհարկե կարդացել եմ բյուջեն եւ հասկացել եմ, որ ուրեմն փոփոխություն չկա այս ուղղությամբ եւ ձեր այն մոտեցումը կամ կառավարության մոտեցումը, որ ծառայությունների մատուցման ճանապարհով բարձրացնել այս ոլորտի աշխատավարձը ըստ էության չի աշխատում։ Եվ եթե թատերական կազմակերպությունը, թատերահամերգային կազմակերպությունները ծառայություններ մատուցելու որոշակի լայն սպեկտր ունեն, նույնը չի կարելի ասել շատ թանգարանների եւ հիմնականում գրադարանների մասին։ Եվ սա այն հոգեվոր մշակութային ոլորտն է, որը պետության դրական դերակատարության, պարտավորության, պոզիտիվ պարտավորությունների մեջ է մտնում այս ոլորտի նկատմամբ հատուկ ուշադրությունը, որպես հոգևոր անվտանգության ոլորտ հատուկ ուշադրությունը եւ մարդկանց հատկապես գրադարաններ եւ թանգարաններ են ես հատկապես շեշտում, որովհետեւ այս մարդկանց մենք համարյա թե գամել ենք աղքատության շեմին, համարյա թե գամել ենք աղքատության շեմին եւ եթե միջինացված մի գումար ասեմ նրանց աշխատավարձի, լավագույն դեպքում միջինացված ցուցանիշն եմ ասում 83000-ը լավագույն դեպքում չի անցնում, բայց այնտեղ կան մարդիկ, որոնք ընդհանրապես 70000-ի միջակայքում են աշխատավարձ ստանում։ Եվ ես ցավում եմ այս պահին ձեռքս չկա, ես բյուջեի քննարկման լիագումարի ժամանակ ցույց կտամ, որոշ պոակների տնօրեններ շատ ավելի առատորեն են օգտվում սրանից, նկատի ունեմ արտաբյուջետային միջոցներից եւ ձեռքս ընկավ մի հաշվետախտակ աշխատավարձի պոակների տնօրենի, որտեղ գառն ու պոակի տնօրենը 5 միլիոնի պարգևավճար էր ստացել։ Ասենք թե եթե նրա բախտը բերել է եւ ինքը հայտնվել է գառնի պատմամշակութային արգելոցի տնօրեն, որը մեր համազգային ժառանգության հատվածն է, տվյալ պարագայում, ուրիշների հետ չեմ համեմատում, կարող է այդպիսի տնօրենն է, այդպիսի աշխատավարձ պարգևավճար ներողություն արտաբյուջետային, բայց նույնը գրադարանների պարագայում եւ որոշ թանգարանները ուղղակի անկարելի է։ Եվ պետության պոզիտիվ պարտականությունն է նաեւ այս ոլորտում սոցիալական հավասարություն, արդարություն եւ մեր համար մի մթնոլորտ ստեղծելու, որ մարդիկ ուզենան այդ ոլորտում կրթություն ստանալ նախ, հետո գնալ եւ աշխատել։ Այսինքն ձեր մոտեցումը բացարձակապես կառավարության մոտեցումը բացարձակապես արդարացված չի, գրադարանի աշխատողին գամել, ասել գնա ծառայություն մատուցի, ինչ պիտի անի։ Պիտի այդ հաշվարկներ ունենաք, չէ՞, այդ վերլուծությունը պիտի ունենաք։ Սա մի ոլորտ է, որտեղ այսպես ինչ ասեմ, նույնիսկ իրենց բարձրագույն ճիգով այդ ինչ ծառայություններ պիտի մատուցեն, որ հասնեն հանրապետության միջին աշխատավարձին, անկարելի է։ Եվ դա ձեր դերակատարությունն է, կառավարության դերակատարությունն է այս ոլորտին չգամել սոցիալական աղքատության շեմին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես շատ լավ հասկանում եմ ձեր հարցը ինչին է վերաբերում, բայց այստեղ մի փոքր հակասություն եմ տեսնում, որտեղ դուք մի կողմից ասում եք, որ սա հոգևոր ոլորտ է, իսկ ես կարծում եմ, որ հոգևոր ոլորտը պետք է կենդանի լինի։ Երկրորդը դուք խոսում եք սոցիալական հարցեր լուծելու մասին, սոցիալական հարցեր չենք լուծում սրանով, որովհետև մենք խոսում ենք ծառայությունների տրամադրման մասին, պետական ծառայություն տրամադրելու մասին, դա կլինի հոգևոր ոլորտում, թե ֆինանսական, դա այլ հարց է։ Եվ մենք այս պրիզմայով պետք է նայենք ցանկացած բյուջետային ծախսին։ Մենք այդ ծախսը անելով ինչպիսի ծառայություն ենք մատուցում, սոցիալական, հոգևոր, թե մեկ այլ։ Եթե մենք այդ ծառայությունը մատուցում ենք, հետևաբար այդ ծառայության մատուցման չափը, ձևը, որակը պետք է գնահատենք եւ հասկանանք, թե ինչ անենք, որ օրինակ ձեր նույն նշած գրադարանները ավելի կենսունակ լինեն։ Եվ եթե դուք ասում եք օրինակ գրադարանավարը ինչ պետք է անի, եթե ոչ մեկին պետք չի գրադարանը, այդ դեպքում այսինքն ձեր հարցը այդտեղ է, այսինքն եթե գառնին ինչ որ մեկին պետքա գնում են եւ գումար են վճարում եւ գրադարանը ոչ մեկին պետք չի, ոչ մեկ չի գնում, ոչ մի բան չի վճարում։ Դուք խնդրում եմ იხեղեք, իմ հարցադրումը այդպեսին չէր, բացարձակապես իմ հարցադրումը այդպեսին չէր եւ կար ծառայությունների տեսակներ։ Բայց դուք այլևս արձագանքելու ավարտվելու։ ավարտելու